Ողջույն բոլորին։ Ինչպես եւ հոստացել եք 20 օր լրանալուց հետո, ես ցույց կտամ մնացած գործընթացը։ Քանի որ մեզ 1 լիտր օղի էր պետք, ես 10 լիտրը սկզբից լցրել եմ, հիմա լցնել ենք մյուս 10 լիտրը։ Եվ քանի որ բանկային մեջ չի տեղավորվի, մենք լցնել ենք ահա այսպիսի տարայի մեջ, որը լինի այսպիսի քամի չունենա, որպեսզի մեր բալերը հետո քամվեն եւ մենք չորացնենք այն։ Հիմա ես չեք պատկերացնում, թե ինչ բույր ունի մեր բալի լիկյորը, ապսոս չեմ կարող փոխանցել այդ հոտը, համի մասին չեմ խոսում։ Ահա սիրելիներս, լցնում ենք օղին, թողնում ենք մի քիչ մնա, ամբողջ մենք օղի ենք լցրել, հետո մենք կլցնենք այն բանկաների մեջ կամ շշերի մեջ, ինչպես որ կկամենաք, եւ ահենք։ Շատ ուրախ կլինեի դրա համար, եւ եթե պատրաստեն, ես շատ կցանկանայի անպայման իրենց կարծիքը հայտնեին մեկնաբանություններում, թե լավ, թե վատ։ Ինչ վերաբերում է բալին, իդեպ այդ բալով դուք կարող եք պատրաստել տորտ, հարթեցող բալ, բայց ամեն դեպքում խորհուրդ կտայի, որ պատրաստեիք չիք, որ եթե ինքը շատ արտակարգ համ